Ես տեսել եմ շատ հավատացյալների, որոնք եկել են եւ ասում են՝ «Վազգեն, իբր աղոթի գժվում եմ արդեն»։ Ինչ ա եղել։ Մեջս հայոյանքներա պատտվում Աստծո հասցեին։ Ես չեմ ուզում ասեմ, մա ով ով ունեց այդ խնդիրը, ես վստահ եմ շատ հատկապես տղամարդիկ տարապել են այդ մտքերով։ Եվ ասում եմ, ի՞նչ ա կատարում, ասում եմ, մեջս հայոյանքա բարձամ, հատկապես Սուրբ Հոգու նկատմամբ։ Ասում եմ, դու ուզում ես Սուրբ Հոգուն հայոյ, ես ասում եմ, ոչ, իհարկե ոչ, բայց միթե գրված չէ, որ հայոյի չի ներվի, ուրեմն չի ներվի ինձ, որովհետև հայոյանք կա մեջս, ասում եմ, բայց դրան քոնն են արդյոք, արի ստեղից սկսենք, եթե դու չես ուզում, ուրեմն դա քո միտքը չի, բայց գիտեք սատանայի հնարքը որն է, որ նա գալիս է, մտքերը բերում է, հետո էլ համոզում է, որ դրան քո մտքերն են, ես գործ չունեմ, եւ նա գցում է քո վրա, եւ դու այնքան անմիտ ես, որ վերցնում ես եւ համակերպում ես, համաձայնվում ես դրանց հետ։ Սատանան համոզում է, բայց մենք չեկեք չհամոզվենք եւ հակառակվենք նրան։